Ինչ կարծիք ունեք համախմբում կուսակցության մասին, արդեն իսկ ցանկահայտնի է, տեսնում եք իրական մրցակից։ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, յուրաքանչյուր քաղաքական գործիչ ինքն է որոշում կուսակցություն ստեղծել, չստեղծել, առաջ գնալ, առաջ չգնալ, դա իր որոշելու կան։ Լինելու է, այսպես ասած, արմատական։ Իսկ դուք այս վերջին շրջանում բազմ կուսակցություններ են ստեղծվել, դրանցից ո՞ր մեկն է ասել, որ ինքը հերթական է։ Բոլորն էլ ասել, որ իրանք արմատական են, իրանք իշխանապողության են ձգտելու, իրանք են այլընտրանքի իշխանության, ժողովուրդն է որոշելու, ով է այլընտրանքի իշխանության։ Դուք գիտեք, որ Օսկայանը Մադրիդյան սկզբունքները ունի։ Ես Օսկայանին պատասխանեցի հենց նոր, ինքը ասեց 20 տարի Հայաստանում կեսվել են ընտրությունները, ես նայելով հարգարժան պարոն Օսկանյանի աչքերին ասեցի, առաջինը ես չեմ հիշում, որ երբ որ դուք եղել եք արտաքին գործերի նախարար, ասել եք, որ ընտրությունները կեսվել են, եւ կարելի է ենթադրել, որ ձեր ասած կեսված ինքն է, ձեր ասած, ոչ թե իմ ասած, Օսկայանի ասած կեսված ընտրությունների արդյունքում 98 թվականի եւ 2003 թվականի նախագահական ընտրությունների արդյունքում ինքը նախագահ Քոչարյանի կողմից նշանակվել է արտգործնախարար եւ այդ, եթե ըստ իր այդ ընտրությունները եղել են կեղծ, ուրեմն արդյունքներն են եղել կեղծ եւ հետեւաբար իր նշանակումն էլ եղել է կեղծ, կարելի է դա հասկանալ, որ լեգիտիմ չի։ Ընտրությունները հետ կապված, իմ կարծիքը հստակ է եւ իմ կարծիքը համահունչ է միջազգային գնահատականներին։ Իսկ ըստ միջազգային գնահատականների 2012-2013 թվականներին ընտրությունները եղել են լավագույն։